2016 թվականի հունվար ամսվա 19-րդ օրը բացված է բացսենյակում բարի ու ջերմ առավոտ, բարի լույս ելի հեռուստատեսի տողներ, թող այս առավոտվա հետ միասին բացվեն բոլոր հույսերն ու ձեզ բերեն միայն հաճելի ու դրական զգացողություն, թող այս լույսի հետ միայն սկսվի ձեր օրը բարի, բարի լույս Թաթուլ։ Բարի լույս Անահիտ, ես էլ եմ ողջունում բոլորին, սիրելի հեռուստատեսի տողներ, ողջունում եմ եւ բարձր տրամադրություն եմ ձեզ մաղթում, թող այս H1K վիրուսը շուտ հեռանա մեզանից եւ մենք շուտ ապակինվենք եւ սկսենք դպրոցական։ Դու այն մեկ հատվածը հանել ես, Թաթուլ ջան։ Այն մեկ էլ կա։ Ահա, ես չգիտեի, ան այսպես մոտավորապես։ Սա դիտի սցենարում գրված էր հարգելի հեռուստատեսի տողներ։ Այո, չեք տեսնում, ես կարծում եմ եւ ասում եմ։ Այո։ Շնորհակալություն ենք ասում ձեր ընտրության համար, որ օրը սկսում եք բացենյակի հետ, իսկ մենք էլ բացել ենք մետրները եւ ասում ենք եւս մեկ անգամ բարի լույս եւ ինչու ենք սկսել անայտ։ Եվ սկսում ենք օրը շատ հետաքրքիր մոտեցումով, առհասարակ առավոտները մի իրար նման կարող են լինել, բայց միևնույն ժամանակ կարող են լինել նաև տարբեր։ Այսինքն պետք է հետևել, որ առավոտը հենց առավոտը սկսվի առողջ տարբերակով։ Ինչպես անել, որ լինել առողջ եւ ինչպես ունենալ առողջ առավոտ։ Մի քանի դրույթներ կան, առաջին դրույթը կխնդրեմ Թաթուլը ներկայացնի, որից հետո ես արդեն կխոսեմ երկրորդ կանոնի մասին։ Այո, ամեն առավոտ, եթե նախաճաշում ենք հատկապես կամ եթե չենք էլ նախաճաշում, ենք ամեն առավոտ մաքրում ենք մեր ատամները, բայց պետք է նաև հիշել, որ պետք է նաև մաքրել լեզուն, որովհետեւ լեզվի վրա, եթե ուշադիր նայել եք հարգելի բարեկամներ, եթե չեք նայել, կարող եք մի քիչ մոտիկանալ հայելուն եւ անել եւ նայել, ապա կան լիքը մազիկներ, որոնց վրա կարող են կուտակվել շատ բակտերիաներ, որոնք էլ հետո նորից անդրադառնալու են ձեր ատամների վրա եւ կարիես են առաջացնել։ Դրա համար պետք է նաեւ կա հատուկ խոզանակ, որի միջոցով կարելի է մաքրել նաեւ լեզուն, որպեսզի այդ լորձ մորձը վրից գնա եւ նաեւ իհարկե եւ առողջ խորոց լինի առհասարակ։ Չէ՞։ Ահա, ինքը ոնց որ մաքրում հարգելի հեռուստատեսներ։ Գնացինք առաջ։ Մենք բաժակ գոլ ջուր, առհասարակ քնից արթնանալուց հետո պետք է օրգանիզմում ջրի հաշվեկշիրը հավասարվի։ Իսկ առողջ են այն մարդիկ, հարգելի բարեկամներ, ովքեր առավոտյան արթնանալուն պես անպայման խմում են 1 գավաթ սառը ջուր։ Դիետաների ժամանակ սովորաբար աղջիկները կանայք ձգտում են անպայման գոլ ջրով արթնանալ, այսինքն արթնանալուց հետո սկսում են Թաթուլ ջան գոլ ջուրը գոլջուր խմում են եւ փորձում այդպիսով կազմվածքը պահել։ Իհարկե դա սխալ է, մասնակիցներն դա խորհուրդ չեն տալիս, իսկ ահա խորհուրդ են տալիս յուրաքանչյուր առավոտ արթնանալուն պես 1 գավաթ սառը ջուր խմել, որն էլ արդեն ձեր օրգանիզմի առողջության մասին կհոգա եւ ձեզնից մի շարք հիվանդություններ հեռու կտանի, այդ թվում նաեւ կազմվածքը ճիշտ տեղին կպահի։ Դրանց շարքում է պատկանում նաև մի գեթալ մեղրը, հենց առավոտյան հարգելի բարեկամներ, նախաճաշից 10 րոպե առաջ անհրաժեշտ է 1 թեյ գեթալ մեղր ուտել եւ վրայից մի փոքր ջուր խմել։ Դա իհարկե ինչքան որ ցարավ կլինեք, բայց շատ չխմեք, որպեսզի հետո փորացավ չխմեք։ Մեղրը հրաշալի հակաօքսիդանտ է, բարձրացնում է իմունիտետը եւ իհարկե հարուստ է վիտամիններով, որն էլ ձեզ կօգնի ել ավելի գեղեցիկ տեսք ունենալ, ել ավելի էներգետիկ լինել եւ պայքարել օրվա մարտահրավերների դեմ։ Իսկ եթե սիրում եք կիտրոն, լիմոն, Թաթուլ սիրում ես, չէ՞ կարծում։ Այո։ Այս դեպքում քեզ հետ միասին բոլորն անց, ովքեր լիմոնին կողմ են, ուրեմն խորհուրդ ենք տալիս առավոտյան սառը ջրի հետ միասին լիմոնաջուր նաև խմել, որը նյութափոխանակությունը էլ ավելի կակտիվացնի, իմունիտետը կբարձրացնի, հատկապես ձմռան սեզոնին, հարգելի բարեկամներ, եթե 1000 ու մի սուր վարակիչ հիվանդություններ կան մեր շրջապատում, որը եւ տարածվում է նաեւ օդակաթիլային տարբերակով։ Այնպես որ մի զլացեք առավոտյան 1 գավաթ լիմոնաջուր խմեք, հետո նաև տնից նոր դուրս եկեք աշխատանքի, դասի, չգիտեմ, այսպեսով ձեր օրգանիզմը պաշտպանված կլինի ցանկացած վիրուսից։ Դա նաև լավ է աչքի թարթելուն, որպեսզի խմենք, այսինքն նաև լավ է աչքի թարթելուն։ Շատ պետք կգա, չէ՞, թարթելը։ Գնանք առաջ եւ տեսնենք ինչ երաշտական տեսալովակի առաջարկում է ռեժիսորը, եւ վերադառնանք տաղավար։ Ահա, բարի լույս։ Հարգելի բարեկամներ, շատ հաճախ ձմեռային եղանակին մարդկանց մոտ ստրեսային դեպրեսիոն վիճակներն ավելի է հանդիպում, քան ասենք գարնանը կամ աշնանը ու նաև ամռանը, որովհետև մի տեսակ ձմեռային դրսի սառնությունը, ցուրտ եղանակը տհաճություն կարող է առաջացնել եւ ստիպել, որ ոչ մի բան անելու ցանկություն չունենաք, ուղղակի մնալ տանը եւ դիտել հեռուստացույց։ Իհարկե դիտել հեռուստացույց անպայման ֆորտունա մարզային, եթե այս PNMS-ը տմեք աշխարհի ցանկացած կետում, ուրեմն ձեզ էլ ասում են կարող եք մեր հաղորդումները հետևել 3w.fortunatv.am կայքի օգնությամբ օնլայն հարթակում եւ YouTube-ի մեր տիրույթում։ Ֆորտունա 1 TV։ Թաթուլ ջան, շտապում եմ դրա համար եմ արակոսը։ Իսկապես մեր հեռուստատեսողներից մեկը փողոցում տիկին Սեդան, եթե ես չեմ սխալվում, նա մտածավ ու ինձ ասեց, Անետյան, մի շտապում եք, որքան արագ եք խոսում։
Ես ողջունում եմ ձեզ ու ասում, որ չէ, չեմ շտապում, ուղղակի սովորություն եմ։ Սովորության համաձայն այս պահին պետք է ներկայացնենք շատ հետաքրքիր կետ, Թաթուլ ջան, ճիշտ է։ Առհասարակ մենք շատ ենք բողոքում գխացավերից, որոնք են գխացավերի հիմնական պատճառները, ամերիկացի գիտնականները պարզել են, թե ինչու է մարդկանց մոտ առաջանում գխացավ։ Ամբողջ խնդիրը ուղեղի հատուկ տիպի մոլեկուլների մեջ է, եթե դրանք չափից շատանում են, գխացավեր են սկսում, սակայն երբ դրանք մեծ քանակով չեն, օրգանիզմի վնաս չեն հասցնում։ Եվ գխացավերն առաջանում են հատկապես այն պարագաներում, եւ անընդհատ դուք նույն գործողությամբ եք զբաղվում, այսինքն անընդհատ գործ, տուն, աշխատանք, գործ, տուն, աշխատանք, եւ երբեք միջավայրը չեք փոխում։ Սա եւս կարող է հիմք հանդիսանալ, որպեսզի հաճախ ունենաք գխացավեր, եւ որ ամենակարևորն է, գխացավերի հիմնական պատճառներն այն է, երբ մարդիկ չեն կարողանում լացել։ Շատ հաճախ շրջապատում կարող ես հանդիպել այնպիսի մարդկանց, ովքեր իսկապես տխուր են կամ նյարդային իրավիճակում, եւ նրանք ուղղակի չեն կարողանում արտասվել, եւ սա առաջանում է հիմնական գխացավի հիմք։ Վես Թաթուլեն չեմ խոսում։ Եվ դրա համար պետք է արտասվեն։ Սոխ, ասենք, կտրտեն, արտասվեն։ Տարբերակ։ Նաև այս տեխնիկայի դարում հարգելի բարեկամներ, չի կարելի բաց առել նաև համակարգչի դերը, որը կարող է նաև առաջացնել ձեզ մոտ գլխացավեր, դա ոչ միայն համակարգչիչների մասն է, այլև պլանշետների, նոթբուքների, չմտածեք, եթե ասեմ, համակարգչի այնպես տանը դրված այսպես մի անկյունում։ Համակարգչիչները միացված։ Այո, չմիացված։ Շատ վատ են անդրադառնում աչքերի վրա, իսկ աչքերը գտնվում են մեր գանգի վրա, որն էլ կարող է լի ցավալ եւ այսպես փոխանցվել ճառագայթիպես, ինչպես պետք է օգտվել, որպեսզի խուսափենք ցավերից։ Պետք է աչքերը էկրանից պետք է մոտավորապես 50-ից 70 սանտիմետր հեռու լինեն։ Օդը խոնավ պահեք սենյակում, աչքերին հատուկ կաթիլներ օգտագործեք, որպեսզի լորձաթաղանթը աչքերի չվնասվի, եւ ինչ անենք, շատ ջուր խմենք, որպեսզի այդ խոնավությունը կարողանանք նաեւ ապահովել մեր օրգանիզմում, բայց այդ շատ բազուկ օգտագործենք, դրանցում ցինկը շատ է, որն էլ աչքերի համար անփոխարինելի է։ Իսկ մեզ պարզապես պետք է հետևել այս մի քանի կանոններին, որպեսզի խուսափենք աչքերի հետ կապված բոլոր բարդություններին, որոնք էլ մեզ կարող են հանգեցնել գլխացավերի։ Ճիշտ է։ Հատկապես այո, միանշանակ ճիշտ է, հատկապես այն մարդկանց է խոսքը վերաբերում, ովքեր եւ աշխատավայրում, եւ տանը ստիպված են իրենց աշխատանքը անպայման կատարել համակարգչով։ Դե եթե աշխատանքում օգտագործում են համակարգիչ, ապա կարելի է գոնե տանը չօգտագործել։ Իսկ եթե աշխատանքը ի նաեւ պահանջում է, որ տանը օգտագործել, այս դեպքում արդեն խորհուրդները պետք է կիրառեն։ Այնուամենայնիվ, եթե 24 ժամը է ձեր օրվա գրաֆիկը եւ դուք ամբողջ օրը համակարգչի առաջ եք, անխուսափելի է հիվանդությունը, որովհետեւ դրանք պետք է նաեւ լինեն հանգստի ժամը։ Պարբերաբար կարելի է հեռանալ համակարգչից, հետո մոտենալ։ Գոնե այսպես արեք։ Գոնե այդպես։ Թաքուն։ Թաքուն։ Բարսեր, բարսահարդարում ենք Թաքուն չենք պահում մեր հաջորդ էջի անվանում, Թաքուն չի պահում այս հատվածում բոլոր հմտությունները, որոնք կարող են ձեր բարսերին գեղեցիկ տեսք հաղորդել։ Իմանանք, որից հետո կխոսենք, թե նաև էլ ինչ տարբերակներով են մարդիկ հեռացվում, մարդիկ ձերբազատվում գլխացավերից։ Մի փոքր ասեմ ու գնանք համաձայն ես։ Պարզվում է, որ գլխացավերի ձերբազատվելու լավագույն տարբերակը գրկախառնվելն է։ Այս մասին հաջորդ հատվածում մնացեք մեզ։ Հարգելի հեռուստատիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասում ենք ձեզ բարելույս եւ շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, իսկ իմ գործընկերուհին մեզ կրակը գցելով ասաց, որ հաջորդ բաժնում անպայման խոսելու են գրկախառնության մասին, ինչպես են այն արդյունավետ ազդեցություն ունենում գլխացավերի համար։ Գրկախառնվեք եւ եղեք առանց գլխացավ։ Գրկախառնություն ձեր ընտրանքը։ Շատ լավ է։ Ինչու՞ չես գովազդային համակարգում աշխատում։ Այո, այսպես ամեն անգամ ինձ գովազդում են, բայց ինձ ոչ ոք չի կանչում, որպեսզի ես գնամ գովազդային։ Ինձ թվում է ակնարկը հիմա մեր հերստատողներն են կալեցին։ Ինչու՞, ինձ թվում է գովազդային բաժնին է ակնարկը, սա պարզապես նրանք այդպես էլ չեն գնահատում այն տաղանդը, որը եսի ցույց եմ տնում հենց պացիենտի հետ։ Պետք է գրկես ունեմն Թաթու։ Միգրենով տարապող անձանց այնպիսի հորմոն են ներարկել, որը երբեմն անվանում են գրկախառնության հորմոն, եւ տեսել են, որ այս ցավը անցել է։ Սա հետազոտությունների լավագույն հիմքն է, որը հանդիպեց բժիշկների մոտ, եւ որը հիմքը ծահանդիսացավ այն խնդրում, որ իսկապես գրկախառնությունը մարդկանց անում է դեպրեսիոն բոլոր իրավիճակների, ցրում ցավերը կամ որոշակիորեն գոնե թուլացնում։ Ասում են, սա նաեւ ֆիզիկական կապ է ստեղծում, որպեսզի մարդկանցից հեռու գնա այն երևույթը, որը կոչվում է հենց գլխացավ։ Ուսումնասիրություններից նաև շարունակենք խոսել, հա։ Վիրջինիա Սատիրի խոսքով մեզ օրական 4 գրկախառնություն է պետք գոյե պահպանելու համար, 8 գրկախառնություն նորմալ կենսունակության համար, իսկ աճի ու զարգացման համար մեզ անհրաժեշտ է 12 գրկախառնություն։ Եթե թվերը հասցրեցիք ֆիքսել, շատ ավելի լավ։
հետևեք ուղղակի կանոններին։ Նախորդ դարի 70-ական թվականներին հետազոտողները սկսեցին ուսումնասիրել էնդորֆին կոչվող քիմիական նյութերը, որոնք հայտնաբերվել էին մարդու արյունատար և նյարդային համակարգերում։ Էնդորֆինները նաև նյութեր են, որոնք նվազեցնում են ցավը և օգնում են մարդկանց ձերբազատվել հենց ընկճախտի ցանկացած հատկությունից, ցանկացած նշույլից ու կենտրոնացնում են մարդկանց դրանցից հեռու տանելով, այսինքն ավելի դրական երևույթների բերելով։ Այո, ինչ թվում է նորություն չեն կասի, որ կարող են ցավերը նաև բթացնել կամ անցկացնել թմրանյութերը, ինչի արդյունքում էլ այդ հետազոտությունները պարզվել են, որ գլխուղեղի նյարդային համակարգի շնորհիվ այդ գրկախառությունների ժամանակ սինթեզվում է բնական թմրանյութի քանակ, որն էլ ապահովում է, որպեսզի գլխացավը անցնի։ Հոգեբանները հաճախ կրկնում են, որ ժամանակակից մարդուն չի բավականացնում մեկ այլ կենդանի էակի հետ ֆիզիկական շփումը, լինի դա հարազատ մարդ, թե անծանոթ։ Եվ գիտնականները այսպիսի մի հետաքրքիր փաստ են բարձրել, որ գլխուղեղի հատվածում կա այսպիսի մի մաս, որը պատասխանատու է հենց այդ գրկախառությունների համար, և երբ դիտում ես մարդու մաշկին, այն սկսում է ավելի գրգռվել, եթե երեխաները քիչ են գրկում, ապա նրանց գլխուղեղին այդ հատվածը պասիվանում է և դժում է նրանց իմունային համակարգը։ Եթե մինչև 7 տարեկան երեխաներին ավելի քիչ է գրկել, հարգելի բարեկամներ, դա հետագայում կարող է խոսել երեխայի փակված լինելու մասին և շրջապատից անընդհատ հեռու գտնվելու նրա ցանկության մասին, այնպես որ գրկեք հաճախ ձեր փոքրիկներին ու ասեք, որ նրանց շատ ավելի շատ եք սիրում։ Այո, իսկ մի հետաքրքիր խորը հետազոտություն է կատարել նաև ներյունաբույժ Ջեյմս Ուիլյամը, որը եկել այն հետազոտությանը, որ եթե քիչ են լինում գրկախառությունները և հատկապես փոքրիկների մոտ, եթե նրանց քիչ են գրկում և հոգ չեն տանում նրանց մասին, ապա հավանականությունը էլ ավելի մեծ է, որ նրանք հետագայում կդառնան մարդասպան, և ասում են, որ գրկողները և գրկվողները լինում են նույն մակարդակում այդ գրկախառություններից և օգուտ են կրում նրանք, ովքեր գրկել են և նրանք, ովքեր գրկվել են։ Եվ ամենակարևոր կետերն էլ մի անգամից այսպեսի մի բերելով ասենք նաև, որ գրկախառությունն օգնում է բարելավել քունը, ուժը տալիս, երիտասարդացնում է և հանում է սթրեսը, այնպես որ հաճախ գրկեք ձեր սիրելի մարդկանց, ընկերներին, հարազատներին, իմանալով նաև, որ այն իսկապես առողջարար է։ Շարժվենք առաջ և ներկայացնենք տեսանյութ։ Մենք շարունակում ենք աշխատել եթերում, բարի ճանապարհ բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են դուրս գալ տնից, ովքեր գնում են որևէ տեղ, թող այո նրանց ուղեկցի միայն հաջողությունը, եթե վերադառնում եք հայրենի քաղաք, հայրենի երկիր, ձեզ էլ ասում ենք բարով եք եկել, բարի վերադարձ, ու բոլոր նրանց, ովքեր այսպես շտապում են աշխատանքի, ոչինչ, տնօրենին ասեք, որ բաց սենյակ եք նայում և նա ձեզ երբեք աշխատանքից չի հեռացնի, լավ ասեցի Թաթուլ, այո, այլ իսկ մեր գործընկերուհին արդեն մեր մոտ է, բարի լույս Լիանա։ Լիանա, շատ ես ուշանում աշխատանքից։ Ոչ, հաճախակի չեմ ուշանում։ Սուտ ասեց նա, նա հաճախ ուշանում է աշխատանքից։ Բայց դու ինչպես պետք է իմանաս, նա ուշանում է թե չէ, երբ որ դու միշտ ուշանում ես։ Ես երբեք չեմ ուշանում, Թաթուլ, արի հիշենք այսօրով է, երբ եկել։ Այո, հիշենք, հարգելի հարուստադիտողներ, հիշենք։ Եվ Լիանա, ինչով ենք եկել, ինչ է ամենան այսօրվա ամենան։ Այսօր Ջեկի Չանի ռեկորդների մասին պետք է խոսենք, նա միաժամանակ երկու հավաստագիր է ստացել ռեկորդների, Գինեսի ռեկորդների գրքից, և մի հավաստագիրը վերաբերում է նրան, որ Ջեկի Չանը մի ֆիլմում նկարահանվելով կատարել է շուրջ 15 դեր, ավելի շուտ նա դիտրերում նրա անուն ազգանունը 15 անգամ հայտնվել է, և ասում են, որ նա ոչ միայն կատարել է մեկ դեր, այլ նաև հանձն է առել թե ռեժիսորի, թե կոմպոզիտորի և այլ գործառույթներ, այսպիսով նա և դերասան, և որպես կասկադյոր, և որպես ռեժիսոր, որպես պրոդյուսեր, որպես մարտական հնարքների մարզիչ և այլ դերեր։ Իսկ դիմահարդար։ Այդ մեկը չի արել, բայց ասում են նա նույնիսկ ֆիլմի դեկորացիաներն է տեղափոխել ինքը անձամբ։ Այսինքն գրվում էր տիտրերում ֆիլմի դեկորացիաները տեղափոխող ոչ դա ուղղակի ներքին կարգով է։ Եվ ֆիլմի վերնագիրը Ջեկի Չան, այո, ֆիլմի վերնագիրը Աստծո զրահները 3 ֆիլմն է, չինական իհարկե, և նա այս ռեկորդի հավաստագիր է ստացել, նաև երկրորդ հավաստագիրը, որը հավաստում է, որ նա աշխարհի ամենաշատ կասկադյորական տրյուկներ կատարած անձն է համարվում։
իհարկե ոչ ոք նրա չափ իր կյանքը չի վտանգել, որպեսզի հաճելի ժամանց պարգևի, եւ նա ամենաշատ դրուկներն է կատարել կասկածորական, այդ իսկ պատճառով ստացել այս հավաստագիրը, եւ նրա խոսքերով սա իր ամբողջ կյանքի, ամբողջ կարիերայի պատմության մի հավաստագիր է, որը նաև հարգանքի հավաստիք է, որպես նրա աշխատանքի գնահատում։ Ասեմ, որ նրա կյանքը ոչ մի ապահովագրական ընկերություն հանձն չի առել, որպեսզի ապահովագրի, քանի որ նա շատ վնասվածքներ, նա նույնիսկ դերասան ինքը չի հիշում, թե իր այդ ֆիլմի նկարահանումների ընթացքում տրուկներ կատարելիս ինչքան վնասվածքներ է ստացել, նա նույնիսկ այո, մոռացել է քանակը։ Եթե տիտրերում միայն մի ֆիլմի տիտրում 15 անգամ անունը գրվի, պետք է որ վնասվածքների մասին էլ չի հիշի։ Եվ նաև մի հետաքրքիր փաստ, նա ինքը տեսնելով, որ ոչ ոք չի ապահովագրում ոչ միայն իր կյանքը, այլ նաև իր ֆիլմերում խաղացած դերասանների կյանքը, այդ իսկ պատճառով ինքն է ստեղծել գործակալություն ապահովագրական, եւ ինքն էլ ապահովագրում է իր դերասանների առողջությունը, կյանքը։ Այո։ Ինչ ես ասում, Մարտա, ֆիլմեր սիրում ես։ Ֆիլմեր կան, որ դիտվում է, բայց ոչ այդքան։ Ավելի շատ ֆանտաստիկ ֆիլմեր եմ սիրում։ Որևէ շարժում կհիշես Մարտա ֆիլմերից։ Պրես, ասում եք նկարչին Միաննային։ Ավելացնեմ ինչ որ բան։ Մի փոքրիկ նաև ավելացնեմ նրա կյանքից, նա նկարահանվել է ընդամենը 8 տարեկան հասակում եւ 50 տարվա կարիերայի ընթացքում 58 ամյա Ջեկի Չանը նկարահանվել է ավելի քան 100 ֆիլմերում, շատ-շատ ֆիլմերում, եւ նա որպես, ասենք, դերասան նաեւ գրավում է երկրորդ տեղը որպես բարձր վարձատրվող դերասան։ Սա մի փոքրիկ նաեւ ավելացում նրա այս գործին։ Մաղթենք նրան երկար տարիների կյանք, որպեսզի մեզ պարգևի հետաքրքիր ֆիլմեր, եւ շնորհակալություն լանա։ Առողջությունը տեղը լինի եւ կոտրվածքներ շատ քիչ ստանա։ Կոտրվածքները շուտ ապակինվեն, թե քիչ դժվար դինեն, բայց գոնե շուտ ապակինվեն։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատողներ, մենք շարժենք առաջ եւ տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, եթե Անահիտ հիշում է, կարող է Անահիտ ասել ինչ։ Երաշտություն, Թաթուլյան։ Այո, երաշտություն։ Անահիտ ամեն ինչ հիշում է։ Վայ, գերող ատանի, հա։ Արավ։ Պարտուն աշանակում աշխատելի եթերում բարելույս ու բարձր տրամադրություն, բարեկամներ, հյուրասրահն է այս պահին, և պետք է սիրով ողջունենք ու ներկայացնենք մեր հյուրին Լադա Ալավերդյանը, նա թեթև ատլետիկայով է զբաղվում և մարզուհին 2015-ի լավագույն 10 մարզիկների շարքում է։ Բարելույս է, Լադա։ Բարելույս։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Վազելով ես եկել հյուրասրահ։ Հանգիստ քայլելով եկար, շատ լավ։ Հարգելի բարեկամներ, այնինչ ամեն ինչը որ տեսնում եք այստեղ, դա ինչ չի պատկանում, որովհետև թեթև ատլետ չեմ, Անահիտը կարող էր հավակներ այդ թեթև ատլետիկային, բայց զուտքաշային տեսքով, բայց սրանք բոլորը պատկանում են Լադային, եւ սկսենք Լադային այսպեսի հարցադրմամբ։ Լադա, ինչպես ես սկսում առավոտները։ Դե, քանի որ ես դպրոցական եմ, առավոտյան դասի եմ գնում։ Հեշտ ես գնում դպրոց։ Դասը ես վերջանում եմ ժամը 3-ին, դրանից հետո պարապմունքս է ժամը 4-ին, մոտ երկու ժամ է տևում պարապմունքս, վերջացնում է պարապմունքը, ու այդպես օրս անցնում է դասերով պարապմունքներով։ Որքան ժամանակ է, որ զբաղվում ես սպորտով։ 10 տարեկանից, 5 տարի։ 5 տարի, ահա, ով ուղորդեց կամ ինչպես էր առաջացավ դեպի այս սպորտը։ Եղբայրս գնում էր թեթև ատլետին, հենց նույն իմ մարզիչ Գոհարնազանի մոտ, փոքր ժամանակվանից շատ էի սիրում վազել, գնացի, մի օր գնացի նրա հետ, տեսա մարզադպրոց, շատ հավանեցի, ու այդպես սկսվեց ատլետիկայի հանդեպ։ Բռնվուկի եք խաղում, երևի հետո հասկացա։ Եթե այսպես խաղում խաղալիս լինեմ, ինձ թվում է քեզ ոչ ոք չի բռնում, չէ՞, դու մեջ տալում ես այսպես վազողի դերում, պետք է բռնես։ Եվ դասից ուշացող երբեք չի լինի, երբեք չի ուշանում Լադան, որովհետև նա միշտ վազելով է գնում, անգամ եթե 2 րոպեից պետք է զանգ խփի, ճիշտ է։ Դու ասես ինչքան բան գիտենք ավազ։ Այո։ Իսկ Լադա, այ ինչն էր ամենա այսպես մեծ պատնեշը, որ դու հաղթահարեցիր եւ կարողացար այսպես դրել իր քո թիմացայի, որ պետք է ես անպայման հաղթահարեմ սա։ Ճիշտն ասած, լուրջ չէի վերաբերվում պարապմունքներից մոտ 2 տարի։ Ասում եմ, վազում ենք էլի, վազում ենք։
դրանից հետո գնացի անկախության նվիրված մրցումներ էր, այդ մրցումներին տեղ գրավեցի ու սկսեցի լուրջ պարապել։ Այդ մրցումներից հետո եղավ Ռոբերտ Էմյանի գավաթի խաղարկությունը։ Ռոբերտ Էմյանը Եվրոպայի ռեկորդակիր է, Հայաստանի թեթևատլետիկայի ֆեդերացիայի նախագահ, լուրջ մրցումներ էր ունել, լուրջ հակառակորդներ, այսպես ասած, հաղթեցի այդ մրցումը ու դա իմ համար եղավ առաջին խոշոր ձեռքբերումը։ Ու այդտեղից այսպես սկսվեցին այսքան այս ամենը։ Մի քիչ կարճ անդրադարձ առաջին մրցանակը եւ առաջին մեդալը ինչն էր, ինչ ոգևորություն ունեի եւ հետս հետե, երբ որ արդեն մեդալները շատացան, պատվոգրերն ավելացան, ինչ փոխվեց քո ներսում, ինչ էր կատարվում քեզ հետ։ Դե շատ ուրախացա։ Ոգևորում ոգևոր, հա, շատ էր ոգևորում, ավելի եմ սկսում լավ պարապել, որպեսզի գոհացնեմ մարզիչիս։ Առաջին հաղթանակ, առաջին բարձր միավորները ինչ մրցաշարում ասեք։ Այս մեդալն է, առաջին մեդալը Ռոբերտ Էմյանի խաղարկությունը։ Հա, հենց այդ այդ մրցաշարում դու։ Ես դա է։ Սա առաջին մեդալն էր։ Հետո մեդալն է։ Դրանից հետո եղավ ձմեռային առաջնությունը Հայաստանի, որով ողջվելու էր Հայաստանի հավաքական թիմը, ու այդ տարի ես 14 թվականին գրանցվեցի Հայաստանի հավաքական կազմում, մեկնեցինք Վրաստան, հետո Ստամբուլ բալկանյան երկրների առաջնությունը, թիմային առաջնություններ, գրավեցինք 5-րդ տեղը թիմային, շատ բարձր արդյունք է, մոտ 20 երկրի մեջ գրավեցինք 5-րդ տեղը Ստամբուլում, շատ լավ։ Դրանից հետո եղավ արդեն ամառային Հայաստանի առաջնությունը, որտեղ գրավեցի առաջին, երկրորդ տեղերը միաժամանակ, հա, 3000 եւ 1500 մետրից։ Ահա։ Գրավեցի առաջին եւ երկրորդ տեղերը։ Հետո գնացինք Պարսկաստան, արևածագի 10 օր միջազգային մրցաշարեր կոչվում, այնտեղ գրավեցի առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերը, 3000 մետրից առաջի, 1500-ից երկրորդ եւ 400 մետր փոխանցում ավազքից թիմով գրավեցին երրորդ տեղը։ Հետո այս տարի գնացինք Վրաստանի բաց առաջնություն, որտեղ նաև կային ադրբեջանցիներ։ Ստում է սա։ Սա։ Ահա։ Այս երկուսը։ Այնտեղ գրավեցին երկու առաջին տեղ։ Վրաստան։ 800 եւ 1500 մետրեր։ Ոնց հասկացանք, դուք ավելի շատ լավ ես, հիմնականում ավելի երկար ու դարձող են։ Երկրորդ, այսպես ինչպես ասում են, երկրորդ Դիխանյան բացվում է եւ ինչի է դակապված։ Ավելի ես ոգևորվում ասում եմ, չէ, ինչքան երկար վազում, այնքան շատ կարդա։ Երևի այդ Դիխանից, որ կարողանում եմ ինձ երկար պահել։ Հա, երկար։ Այ ինչ պլաններ կան։ Հատուկ նախորդ կյանքում եւս եղել է լավագույն մարզիկներից։ Այո, ես է պարզապես հիվանդության պատճառով թողեցի, ինչպես գիտեք։ Հենց իմանան իրոք ես հիվանդ եմ, բայց այ ինչ պլաններ կան 2016 թվականի համար։ 2016-ում շատ մրցաշարեր կան, ես հիմա կենտրոնացած եմ Եվրոպայի պատանիների առաջնության վրա, մարզումներս այդ մրցաշարի հետ են կապված, որտեղ վազելու եմ 2000 մետր խոչընդոտ ավազք։ Ոյ։ Հուսով եմ։ Նրանք ինչպես են այս, ինձ թվում է մեր վանաձորյան պայմաններում անընդհատ խոչընդոտ, եթե անցնենք այն ճանապարհը, որ անցնում է դեպի շլախտանող ճանապարհ, այդտեղ ամենալավ խոչընդոտով ճանապարհն ունենք, կարող ենք լիքը վազել եւ ասենք, եթե դու անընդհատ օգտվում ես այդ ճանապարհի, չի նշանակում այն խոչընդոտող ճանապարհներ մեր կամ լոբու մարգերի միջով, այսպես թվում է դրանք ամենալավ։ Հա, վանաձորում կան շատ խոչընդոտ այնտեղեր, բայց այդ վազք ուրիշ ձև է, ջրային վազք է նաեւ։ Ահա։ Բաժանների արգելքների վրայով ենք անցնում ու Վանաձորում, Հայաստանում ընդհանրապես չկա այդպիսի պայմաններ, շատ դժվար եմ այդպիսի պահապունքները անցնում։ Ինչպես է անցնում այդ պարագայում։ Իմ հաջորդ հարցը ճիշտ ասած այս դժվարությունների հետ ի՞նչ դժվարություններ կան։ Դժվարություններ շատ կան, միջազգային ստանդարտների հետ համեմատած Հայաստանում չկա այդպիսի պայմաններ։ Բայց աշխատում ենք, չունենք այդ պայմանը, որ պետք է այդպես վազեք եւ հիմա գնալու եք մրցումներին եւ տեսնում եք, որ ձեր առաջ կա այսպիսի ճանապարհ։ Դա հնարավորություն տրվում է մարզիկին մինչեւ այդ ամեն ինչը, մինչեւ հենց մրցումը սկսելը, մի փոքր գոնե քայլել դրա վրով, զգալ տեսնել ինչպես է դա ոտքի տալիս։ Հա, 1 օր, 2 օր կարողանում ենք այդպիսի պայմաններում մարզել։ Մեն ամենայնիվ դժվարությունը շատ։ Պաստորեն այսպես է լինում մեր հայ մարզիկների մոտ, եթե նրանք ունեն վայր գոնե պարապելու, ավելակ կնա։ Հենց այդ օրը գնում են, տեսնում են, դեռում ծանոթանում առաջին մեդալը վերցնում գալիս։
Կրկնակի դժվարությամբ։ Նաև խոսենք նրանից, թե 2015-ին լավագույն տասնյակի մեջ էիր, լավագույն մարզիկների թվում էիր, ինչ տվեց քեզ լավագույնի այս կոչումը։ Շատ մեծ բան տվեց ինձ, ավելի պարտավորեցրեց, որպեսզի հաջորդ տարի ավելի բարձր արդյունքներով ներկայանամ, քաղաքս ներկայացնեմ երկիրս, հուսով եմ հաջորդ տարի ավելի բարձր տեղեր կզբաղեցնեմ, այս տարի 4-րդն էի լավագույն տասնյակում։ Այս տարի արդեն 2016-ի հետ կապված մրցաշարերը, որտեղ անպայման պետք է մասնակցես, որոշում կա Մոնդոն։ Հա, կա, շատ մրցաշարերի եմ գնալու, Եվրոպայի գավաթ, Եվրոպայի պատանիների առաջնություն, Հայաստանում Հայաստանի առաջնությունները և ձմեռը վաղը մենք մասնակցելու ենք ձմեռային Հայաստանի առաջնությանը, նաև օգտվելով առիթից ուզում եմ հաջողություն մաղթեմ իմ բոլոր ատլետ ընկերներին և բոլորը լավ մասնակցեն, լավ արդյունքներ գրանցեն, ու այդ մրցումներից է կազմվելու Հայաստանի հավաքականը, որ փետրվարին մեկնելու են Թբիլիսի, Ստամբուլ և Պարսկաստան մրցումների։ Այո, մենք էլ ենք միանում ողջույններին և մաղթանքներին, որպեսզի բարձր պահենք մեր երակույնը, միշտ ծածանենք այսպես։ Այո, 2015-ին անցկացվեց նաև Վասքի մրցույթ, հա, Երևանում էր։ Հա։ Ուզում եմ հասկանալ, դուք արդյոք մասնակցում եք։ Ես մասնակցում եմ այդ մրցումներին, բայց ոնց ասեմ, այդքան լավ չմասնակցեցի, քանի որ ես ճանապարհը խառնեցի և ուրիշ ճանապարհով գնացի այդ կրոսավազքին, հա, 2 կիլոմետր էր երկար վազելու ես ամառ։ 2 կիլոմետր ավել գնացի։ Այո։ Այստեղ տեսնում ենք նաև պատվոգրեր այլ լեզուներով գրած, անգլերեն, ֆրանսերեն, հա։ Ինչ էր սա։ Պարսկաստանի 3000 մետրի առաջ տեղի դիպլոմն է, սրանք Վրաստանի դիպլոմներն են։ Ես կարող եմ կարդալ վրացերեն, հարգելի բարեկամ, ակվեդի միջեմ Այո, շատ լավ։ Հրաշալի եք հավերացին։ Ես հատկապես շատ եմ ուրախանում, երբ որ այօրինակ նշվում է, չէ, Պարսկաստան, Ստամբուլ, որ մեր հայ մարզիկները միշտ շատ բարձր ցուցանիշներով են վերադառնում, եւ ես մենակ շնորհակալություն եմ։ Ինչպես չէ պարտանաս։ Լատա, եթե վերլասնելու ինչ-որ խոսք, գուցե ընկերներին մաղթելու հաջողություններ, գուցե հենց քեզ։ Ընկերներին մաղթում եմ հաջողություն, նաև ուզում եմ շնորհակալական խոսք հայտնեմ իմ մարզչին, Գոհար Նազանին, Հայաստանի վաստակավոր մարզչին, և մեր Լոռու մարզի ատլետիկայի ֆեդերացիայի նախագահ Ադիկ Արդարյանին, որ շատ է մեզ աջակցում, օգնում։ Եվ քանի որ ես դպրոցական եմ, ուզում եմ նաև… Այո, ես դա ուզում եմ բաման շեշտես, որ հետ հիմա դասի չես գնացել, այդ շատ է եղել, որ դասի չեմ գնացել, ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել դպրոցի տնօրեն Գագիկ Էմյանին և ուսուցչական կոլեկտիվին, նրանք էլ իրենց հերթին են ինձ շատ օգնել, աջակցել։ Ասենք մրցումների եմ այսօր դասի չեմ գալուս, առաջին 3 ամիս մրցումների եմ լինելու, դասի չեմ գալուս, շնորհակալություն։ Ես մաղթում ենք մրցական նորանոր վերելքներ և այնքան լիքը մեդալներ, որ այսպես չկարողանաս քայլել զորով այսպես։ Մեր սեղանը երևի փոխենք հաջորդ անգամ, երբ որ շուտ լինես, որովհետև անպայման պետք է շատանան։ Շնորհակալություն, մաղթում ենք միայն հաղթանակներ։ Ես պետք չէ վազելով գնաս, հանգիստ գնացուներ համար։ Այո, սարած է, ես քիչ առաջ եկա, սարած եմ։ Իսկապես քիչ առաջ եկար։ Այո։ Գնացեք մեզ հետ։ Ինչպես վարվել, երբ պետք է անպայման ստամոքսը հագենա անհրաժեշտ սննդամթերքներով և ավելի քան պետք է դիմադրողականությունը բարձր լինի և դրա հետ զուգահեռ պետք է նաև կազմվածք չտուժի, սա կարծում եմ ավելի շատ հուզում է գեղեցիկ ծառի ներկայացուցիչներին, քան ուժեղ ուզում է հակառակը ասել։ Այո, մենք հասկացանք, բայց լինում են դեպքեր, օրինակ երբ որ գեղեցիկ ծառ այնքան գեղեցիկ է լինում, որ գեղեցիկը չերթների մեջ չէլ տարբեր։ Որ ուժեղ ծառը դառնում։ Որ շատ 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 ուժեղ ծառը դառնում։ Այո։ Մի շարք սննդամթերքներ կան, որոնք օգնում են, որ եւ կալորականությունը ձեր օրգանիզմում լինի բավարար եւ դրա զուգահեռ նաեւ չտուժի կազմվածքը։ Խոսենք հենց այս սննդամթերքներից, առաջինը կատնամթերքն է, քանի որ գործընկերս պաշտում է կատնամթերք, թող խոսի կատնամթերքի մասին, խնդրեմ Թաթուլ։ Այնպես ասեցի, պաշտել կարծես թե ամեն ամառ առավոտ դնում եմ եւ սկսում կոնարվել նրա առաջ, բայց կատնամթերքը իհարկե շատ լավ է, որպեսզի մենք ունենանք մեր օրգանիզմում ցածր յուղանություն բանակող կատնամթերքները, մենք ունենք կեֆիր, կատնաշոր,
ըստ փորձագետների թույլ կտան, որ նիհարել եւ նվազացնել նույնիսկ վերականգնվող կամ նոր առաջացող ճարպի քանակը։ Եվ ինչ պետք է անել, պետք է օգտագործել, իսկ շիճուկը պարունակում է բարձր որակի կաթնամթերքի սպիտակուցներ, որոնք կարգավորում են նյութափոխանակությունը։ Ահա տես ինչ լավ բան է, որ մենք պետք է օգտագործենք։ Շատ լավ։ Ոչ պակաս օգտակար է ու նաև կալորիականությունը ցածր է կաղամբի մեջ, եւ կաղամբը նաև ծաղկա կաղամբ։ Կաղամբը անվանում են օրգանիզմի խոզանակ, այն մաքրում է ավելորդ բոլոր նյութերը եւ օրգանիզմում հաղորդում միմիայն առողջարար թողնում միմիայն առողջարար հատվածը։ Ծաղկակաղամբը եւս շատ վիտամիններով է օժտված, հարգելի բարեկամներ, եւ կաղամբն իր ցանկացած կալորիականության շնորհիվ կարելի է կիրառել առանց սահմանափակումների, լինի առավոտ, գիշեր թե ցերեկ։ Եթե քաղց զգում եք, անպայման օգտագործեք կաղամբ, չնայած կան դեպքեր, կապված երբ ստամոքսային խնդիրներ կա, այս դեպքում արդեն բացառվում է կաղամբը կամ գոնե նվազագույնի հասցնելով։ Եթե կաղամբը կոչվում է մարմնի համար խոզանակ, հա, այ չգիտենք, բայց վարունգը ինչ է կոչվում, բայց ինձ թվում է խոզանակի հետ հեջ ընդհանրապես կապ չունի, բայց վարունգը նույնպես համարվում է դիետիկ սնունդ եւ հատկապես օգուտ է տալիս նրանց, ովքեր ցանկանում են նիհարել։ Վարունգը արդյունավետ միջոց է, ինչպես ասացինք, նիհարելու համար, սակայն ինչպես շատ ուրիշ բանջարեղեններ, նրանք սեզոնային բնույթ են կրում եւ ավելի լավ է լինում, երբ որ նրանք մենք հենց ուտում ենք հենց իր հասունացման, այսպես ճիշտ ձևով, արևի տակ, նորմալ ձևով հասունացած ժամանակ, որովհետեւ Եվ որ ջրային հատված ավելի շատ է լինում վարունգում։ Այո, եւ վարունգը պետք է նաեւ ուտել կեղևով, որովհետեւ հենց կեղևի մեջ ամենաշատ վիտամիններն են, այսպես կան գտնվում եւ հանքային ջրերը։ Ահա սա էլ վարունգի մասին։ Քանի որ հա ջրերից խոս գնաց, բայց այս պարագայում արդեն ոչ թե հանքային, այլ սովորական ջրի մասին, շատ կալորիականություն վարում է եւ հեռացնում օրգանիզմին հենց սովորական ջուրը, բարեկամներ։ Գերմանացի հետազոտողները հայտնաբերել են, որ օրական խմելով 500 գրամ ջուր 30%-ով արագացել է կալորիաների նվազումը։ Այսինքն նրանք, ովքեր ուզում են ազատվել ավելորդ քաշից, անպայման խրախուսվում է, որպեսզի խմեն բավարար քանակությամբ ջուր։ Այս պարագայում արդեն 500 գրամ ջուր օրական, այնպես որ խմեք եւ հիշեք, որ ջուրը ավելի քան առողջարար է, քան դուք մտածում եք եւ լսել եք։ Իհարկե մաքուր ջրի մասն է խոսքը արգելել։ Այո, մաքուր ջրի։ Բարեկամներ։ Շարժվենք առաջ, ներկայացնենք կադրեր, որոնք կրում են 6 կադրի տեսքով, տեսնենք ինչ է լինելու, որից հետո կգանք ուր։ Տատիկի դեղատոմս կարդալու։ Ուր կգանք բայց։ Տաղավար։ Ուր կգանք բայց։ Բայլուս ասելու։ Ոչ, ուր կգանք։ Բացենյակ։ Դավ։ Բացենյակ, բացենյակ։ Գյուտեր եմ անում, արգելի բարեկամներ։ Այսպեսի գյուտեր ինձ տվում է Գյուտարս թաթիլեր իշտ հայկական գյուտեր ասում եմ այսօր կադրի եթերում մնացեք նոր հայկական գյուտեր գնացեք Ձեր ժամանակն է, որ խոսքը փոխանցենք արդեն տատիկի դեղատոմսում գրի արված հատվածին, այսինքն տանենք խոսքը դեպի հենց տատիկի դեղատոմս, որտեղ տատիկներ արդեն ինչպես տեսնում եք եկավ։ Այո, տատիկի դեղատոմսում խոսում ենք կարմիր բազուկի մասին, թաթուլը սիրում է կարմիր բազուկ։ Ոչ այնքան շատ, բայց այո, օգտագործում եմ, կա իմ ճաշացանկում կա։ Ահա։ Շատ լավ, կարմիր բազուկն ունի շատ-շատ օգտակար հատկություններ։ Հիմա եթե ձեզ մոտ առաջանում է կարմիր հարցը այն մասին, թե կարմիր բազուկը եփած, թե ոչ, ցանկալի է, որ կարողանաք ուտել ոչ եփած տարբերակով, որտեղ այս պարագայում ավելի շատ օգտակար բոլոր վիտամինային պաշարները կարող է փոխանցվել ձեր օրգանիզմին, իսկ եթե ոչ եփած, եւս շատ օգտակար է։ Խոսենք նրա օգտակար մի շարք հատկությունների մասին։ Եվ կարմիր բազուկի առաջին օգտակար հատկությունն ասում է ինքը բազուկ ասեր թաթուլը։ Թե ոչ այնքան բազուկ ասեր թաթուլը։ Այո։ Եվ կարմիր բազուկն ունի մի շարք օգտակար հատկություններ, արգելի բարեկամներ, դրանցից առաջինը կանխում է անեմիան եւ նպաստում է հեմոգլոբինի արտադրությանը։ Եվ օգնում է օրգանիզմում նոր բջիջների ստեղծմանը ունենալով երիտասարդացնող հատկություններ։ Լավացնում է մարսողությունը։ Կարգավորում է նյութափոխանակությունը։ Օրգանիզմից հեռացնում է թունավոր նյութերը։ Կանխարգելում է չարակուռուցների տարածումը, իսկ եթե ոչ, ապա գոնե այն որոշակիորեն նվազեցնում է, այսինքն կապված է արդեն թե որ փուլում է գտնվում։ Մաքրում է անոթները։ Եվ կանխարգել մաքրում է անոթները։ Շատ արագ ասացի, ես խառնեցի դատը։ Օգտակար է աթերոսկլերոզի եւ արյան բարձրճնշման դեպքում։ Այո։ Եվ հարգելի բարեկամներ, կան մի շարք լավ միջոցներ, որոնք պարզապես ինձ թվում է 18+ են, չենք ուզում պարզապես բացատրենք, բայց շատ օգտակար են, եթե օրինակ դուք գնում եք, եւ իհարկե նաեւ կան ացման հակաբոլգային հատկությունները, եւս կարող է ձեր օրգանիզմից հանել կարմիր բազուկը։
Այո, շատ լավ բան ասացիք։ Եվ էլ ինչ կա առավելացնել։ Դիմադրողականությունն է նաև բարձրացնում եւ վերջապես անփոխարինելի է վահանաձև գեղձի հիվանդությունների դեպքում եւ այն կարող է լավագույնը եւ նույնիսկ ոչ մրցակից ունեցող ծննդամթերք հանդիսանալ։ Եվ եթե ովքեր ունեն փորկապություն, ապա կարելի է օգտագործել քրոնիկ, եթե այսպես ունեն փորկապություն, կարող են օգտագործել բազուկ եւ ձերբազատվել դրանից։ Այնպես որ կիրառեք բազուկ, լինի եփած թե ոչ, եւ հիշեք, որ շատ օգտակար է։ Կարևոր է լինի։ Կարևոր է լինի։ Իսկ այս պայն արդեն մենք շարժում ենք առաջ եւ կհանդիպենք հաջորդ հատվածում։ Առաջարկում ենք այն, ինչ ռեժիսորն է առաջարկում։ Ինձիկ, հա՞։ Նորից բացենակի տաղավարում ենք նորից, բայց արդեն վերջին անգամ այսօրվա համար, որովհետև մեր հերոստա հաղորդումը այսօրվա համար կամաց կամաց մոտենում է իրավարտին, իսկ մենք ասում ենք շնորհակալություն եւս մեկ անգամ ձեր ընտրության համար, եթե արդեն հիմա գնալու եք, բայց ասում ենք, որ հետաքրքիր աֆորիզմներ կան մեծերի խոսքեր, որոնք կօգնեն ձեզ ել ավելի ուրախ լինել կյանքին եւ նկատել եւ տեսնել այն ամենը, ինչը մոռացել եք։ Մոռացել եք, ոչ թե չգիտեք, այլ մոռացել եք։ Հարգելի Հայերի բարեկամներ, եւ աֆորիզմն օգնում է նաեւ գնահատելու այն, ինչ որ կա, եւ առաջին ինչը գնահատենք, Թաթուլ, ասում ես։ Վարքյանները, ես թվում է ժամանակից դրաս առաջին աֆորիզմը։ Հա, ես ասեմ։ Նա ասեմ։ Անկախ նրանից, թե քանի դուք կփակվի ձեր առջև, հարգելի հերոստատեղներ, թե քանի դռներ կփակվեն ձեր առջև, թե քանի հոգի այսպես դուռը կփակի ձեր առջև, հիշեք, որ կա մեկ դուռ, որը հենց նախատեսված է ձեզ համար։ Կյանքն այն պատճառով է թանկանում, որ երեկվա շքեղությունն այսօր արդեն դարձել է անհրաժեշտություն։ Իրոք։ Մի վախեցեք նրանից, որ ձեր կյանքը կարող է վերջանալ, վախեցեք նրանից, որ այն կարող է նույնիսկ չսկսվել։ Արտահայտությունը, որը դուք գրում եք ձեր դեմքին, ավելի կարևոր է այն հագուստից, որը գրում եք հենց ձեր մարմնի վրա։ Իմաստունը կարող է հնարավորինս շատ հիմարից հարցեր իմանալ, քան հիմարը կարող է իմաստունից իմանալ պատասխանները։ Կարգադրելու իրավունք տալիս է միայն հնազանդությունը։ Եվ լավ ծնվող մարդուն դժվար է հավատալ, որ գոյություն ունի մի երևույթ, որը կոչվում է սով։ Շատ լավ։ Եվ հարգելի բարեկամներ, ցանկացած խոսք հիշելուց առաջ հիշեք, որ կարևորը հենց ներքին գիտակցումն է, որը կարող է տանել այն բանին, որ իսկապես ամեն ինչ լավ է լինելու, եւ լավատեսությունը կարող է ցանկացած աֆորիզմի հիմք հանդիսանալ նաեւ, որը ձեզ կօգնի հաղթահարել բոլոր դժվարությունները, որոնք հանդիպում են կյանքում ամեն քայլափոխի։ Առողջ եղեք, լավ սնվեք, լավ օրենք մաղթում ձեզ, զերծ մնացեք վիրուսներից, հարգելի հեռուստատեսողներ, իսկ մենք ասում ենք շնորհակալություն ընտրության համար, բացենակներ այսօր, մնացեք բարյավ, մենք էլ գնանք։ Իսկ բացամփոփում այս եթերը, եթե պետք է ասես, կերեք բազուկ, գրկեք միմյանց։ Գրկեք միմյանց, հա։ Լսեցիք, կերեք միմյանց։ Չուտեք միմյանց, կամ էլ ուտելուց հետո անպայման բազուկ կերեք, որպեսզի լավ մարսողություն ունենաք։ Չթունավորվեք, որովհետև թունից է արդեն Դե հարգելի հեռուստատեսողներ, մենք էլ այսքանով փակում ենք վասենյակի դռները։ Բարեկամներ, ֆորտունա շարունակում է աշխատել եթերում։ Շնորհակալ հետևել մեզ, փնտրեք մեր բոլոր հաղորդումները, հետևեք օնլայն տարբերակով www.fortunatv.am եւ հիշեք, որ լավագույնը հենց ֆորտունա մարզայինն է առաջարկում։ Կհանդիպենք, երբ հանդիպեք։ Լավ մնացեք, հաջողություն։